Լոռու մարզի Զորամուտ համայնքում 100 տնտեսություն և 400 բնակիչ կա։ Համայնքը կազմված է երկու փոքր գյուղերի՝ Զգոգավան և Զորամուտ։ Գյուղում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Զորամուտը գազաֆիկացված չէ, չնայած որ աշխատանքների կեսից ավելին արդեն կատարված են, սակայն համայնքում դեռևս կապույտ վառելիք չկա։ Պատճառը ֆինանսական միջոցների սղությունն է։ Զգոգավանում խմելու ջրի հետ կապված խնդիրները լուծված են, իսկ Զորամուտում ոչ։ Գազի խնդիրը ամենակարևոր է, գազը մինչև եկել բարձր ճնշման գազը հասել է գյուղի սկիզբը, բայց որ հիմա ներքին ճնշման հարցերը պետք է լուծենք, մի քիչ ֆինանսների պատճառով գործը կանգնել է, հիմա հրատարակ գազն է։ Փողոցներում լուսավորվածության խնդիրը համայնքի միջոցներով կլուծվի, նշեց համայնքի ղեկավարը։ Գյուղում կա դպրոց, մշակույթի տան շենքը չի շահագործվում անմխիթար վիճակի պատճառով, իսկ նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա։ Դպրոցը ջերուցվում է փայտով, համայնքում ոռոգման ջուր չկա։ Գյուղում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, Զորամուտում գյուղ տեխնիկան հնացած է, իսկ հակակարգտային կայան չկա։ Անի Հարությունյան, Մոլորակ։